Տիկին Անդրեասյան վերջերս մամուլում հրապարակում է եղել ձեր ամուսնու հնարավոր վթարի վերաբերյալ, նաև նշվել էր, որ ձեր ծառայողական մեքենան է եղել, կխնդրենք մեկնաբանություն պարզաբանում, ինչ է կատարվել։ Գիտեք, ես կարծում եմ, որ կարող էին նույնիսկ դատի տալ նրան, ով այդպիսի սուտ տեղեկություն էր տարածել, ծառայողական մեքենան վարում է վարորդը եւ վարվում է միայն ծառայողական նպատակներով, ինչ վերաբերում է տեղի ունեցած վթարին, կարծում եմ իմանուսինը բավարար պարզաբանել։ Որևէ ձեպան տեղի չունեցել, չի եղել ծառայողական մեքենա, դուք չեք եղել մեքենայով։ Ես կարծում եմ բավական հստակ ասացի, որ իմ ծառայողական մեքենայով որևէ դեպք չի տեղի ունեցել, իմ ծառայողական մեքենան կիրառվում է ծառայողական նպատակներով եւ բնականաբար վթարը որևէ կապ չունի ոչ մեքենայի, ոչ ինձ հետ։